այստեղ կան ֆուտբոլասերներ, ես ուզում եմ ծափահարենք ֆուտբոլասերներին, որովհետև իրանք թողել են Չեմպիոնների լիգայի ֆինալու եկել են այստեղ։ Նաև տեղեկացնեմ, որ պարոն Թունյանի ելույթի ընթացքում ֆինալը հասցրեց սկսել, Արսենալն էլ 1-0 կրում է։ Սերը ժողովուրդ, այսօրը նշանակալի է մեկ այլ պատճառով ևս։ Ուղիղ 11 տարի առաջ հիմնադրվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, հենց այս օրը, մայիսի 30-ին։ Եվ մի գաղտնիք ասեմ, քաղաքացիական պայմանագիրն ինչով է տարբերվում մյուս գրեթե բոլոր կուսակցություններից։ Քաղաքացիական պայմանագիրը մեկ մարդու մասին կուսակցություն չէ։ Այն թիմ է, եւ այս ընթացքում քաղաքացիական պայմանագիրն ունեցել է 4 վարչության նախագահ։ Հիմա վարչության նախագահ Նիկոլ Փաշինյանն է, նրան նախորդել է այդ պաշտոնում Սուրեն Պապիկյանը, ծափահարենք նրան։ Պարոն Պապիկյանին նախորդել է Սասուն Միքայելյանը, ծափահարենք նրան։ Իսկ Սասուն Միքայելյանին նախորդել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության հիմնադիր նախագահը, որը ուղիղ 11 տարի առաջ ընտրվեց վարչության նախագահ եւ պատվով կատարեց իր գործը։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ եւ ամենակարևորը մեր նախընտրական շտաբի պետ Արայիկ Հարությունյան։ Սիրելի տաղուշցիներ, ողջունում եմ ձեզ, պարոն Ռուբինյան, շնորհակալություն շնորհավորանքի համար, իրոք 11 տարի առաջ այս օրը քաղաքացիական պայմանագրի առաջին համաժողովն էր եւ այդ օրը մենք հիմք դրեցինք այն փոփոխություններին, որ տեղի ունեցան, տեղի են ունենում եւ տեղի են ունենալու ապագայում, բայց մինչեւ ելույթս կսկսեմ 2026-ին քվեարկում ենք։ Ես այսօր եւ երեկ Տավուշում գրեթե բոլոր համայնքներում շրջել եմ եւ Տավուշը այն մարզերից է, որտեղ ամենաշատն է երևում մեր կառավարության աշխատանքը եւ հատկապես դա տեղի է ունեցել վերջին 5 տարիներին։ Ճանապարհներ, ենթակառուցվածքներ, դպրոցներ, մանկապարտեզներ, շուրջ 2000 տուն, որը տարբեր համայնքներում կառուցվում է եւ երբ որ այդ համայնքների կողքով անցնում ես, ես շատ եմ ճամփորդել Հայաստանում, այդ թվում նաեւ Տավուշում, գյուղերի գույնն է փոխվել, նրանք ավելի պայծառ են դարձել եւ այնտեղ կյանք կա եւ ես ուզում եմ ձեզ շնորհավորել այդ առիթով։ Ելույթից մի կտորը ուզում եմ ընդդիմությանը նվիրել, բայց մեր ընդդիմության մասին խոսելիս առանց հումոր անհնար է, որովհետև կխելագարվենք այն ինչեր են խոսում։ Եվ ես վերջերս գրել էի դրա մասին, ուզում եմ այստեղ էլ հիշել Կարգին հաղորդումը։ Այն հիշում եք, չէ՞, Կարգին հաղորդումը, որ հոգեկան առողջության կենտրոնում երկու պացիենտ իրար հետ խոսում են։ Մեկը սենց համ մեկը ասում է, ինչ ես անում։ Ասում է կոկորդիլոսներն եմ քշում։ Ասում է, բայց այդտեղ կոկորդիլոս չկա։ Ասում է, դե բոլորին քշել են, որտեղից լինի։ Հիմա մեր ընդդիմությունն է։ Ուրեմն մտան պայքարի մեջ, հատկապես ուժեղ Հայաստանը, եւ հնարեց 300,000 աշխատատեղ ստեղծելու միֆը, որը իրենք կարող են ժամանակին անել, բայց չէին արել։ Բայց հենց մենք ասեցինք, որ մենք արդեն ստեղծել ենք 300,000 աշխատատեղ, սա դրեցին մի կողմ։ Հետո եկան ասեցին, չէ, դեղերը թանկ է, պետք է 20% զեղչենք։ Մենք եկանք ասեցինք առողջապահության համակարգով այդ հարցերը լուծվել է, ըստ էության բոլոր այն կարիքավոր շերտերը, որոնք դրա կարիքը ունեն, անվճար են ստանում իրենց դեղերը կամ շատ չնչին համաֆինանսավորման, այդ էլ դրեցին մի կողմ։ Հետո ասացին, պետք է բիզնեսը 0% հարկ վճարի։ Բոլոր մասնագետները, այդ թվում նաև փոքր ու միջի բիզնեսը սկսեց ծիծաղել նրանց վրա, որ այդպես հնարավոր չի, այդպես պետություն հնարավոր չի կարծել, այս էլ դրեցին մի կողմ, եւ հիմա
մի հատ զավեշտալի սուտ են հնարել եւ դա դարձրել են իրենց գլխավոր, այսպես քարոզչական ուղղությունը 300,000 ադրբեջանցիների թեման այսօր էլ մի մեծ ասուլիս են հրավիրում եւ ասում են, որ ադրբեջանական թատրոն է գալու Հայաստան։ Իրենք թատրոն են, ադրբեջանական թատրոնն է գալու Հայաստան։ Եվ ամեն անգամ, երբ որ նրանք այս մասին խոսում են, ես այդ կարգին հաղորդման կտորն եմ հիշում։ Եվ հունիսի 7-ին մենք բոլորս, այդ թվում մեր համակիրները, համախոհները, մեր ամբողջ ազգը եւ ժողովուրդը այս հարցը լուծելու է մեկընդմիշտ եւ մենք մերժելու ենք սուտն ու կեղծիքը, որ կա այդ թվում նաեւ քաղաքականության մեջ։ Եվ վերջում ես ձեզ իմ մի երազանքի մասին եմ ուզում պատմել, որը կարծում եմ այս տարիներին իրականացել է եւ դա ոչ միայն իմ երազանքն է եղել, այլ շատ մեր շատերի երազանքը։ Վստահ եմ, որ տասնամյակներ շարունակ քաղաքականությունով հետաքրքրվողները հեռուստացույց դիտելիս տեսնում էին մեծ ֆորումներ, երկրներ, որտեղ գալիս էին շատ առաջնորդներ։ Եվ մենք Տեր-Պետրոսյանի ժամանակ, Քոչարյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի ժամանակ ասում ենք դե ոնց կարող է այս մարդկանց այդքան նշանակալի հյուրեր գային Հայաստան։ Մենք նայում ենք շատ, օրինակ, սպորտային մրցումներ։ Եվրոսպորտով նայում ենք ֆուտբոլի առաջնություններ, ծանրամարտի առաջնություններ, նայում ենք տարբեր մրցումներ եւ ասում ենք, որ սրանք թերևս այս մարդկանց օրոք չեն գա Հայաստան, որովհետեւ նրանք ոչ հարգանք ունեն, ոչ էլ ունակություն այդ ամեն ինչը կազմակերպելու։ Եվ ես շատ ուրախ եմ եւ իմ կողմից էլ մեծ ջանքեր եմ գործադրել, որպեսզի այսպիսի միջոցառումներով Հայաստանը միանգամայն այլ մակարդակի վրա բարձրանա։ Եվ մենք բարձրացրել ենք այդ մակարդակի, երբ աշխարհի լիդերները ճանաչում են Հայաստանի Հանրապետությունը, երբ մշակութային լիդերները ճանաչում են Հայաստանի Հանրապետությունը, երբ սպորտային լիդերները ճանաչում են Հայաստանի Հանրապետությունը։ Ուստի 2026-ին քվեարկում ենք, լավ եղեք ժողովուրդ ջան։ Սիրելի ժողովուրդ, պարոն Հարությունյանն խոսեց ընդդիմության մասին, բան հիշեցի։ Այսօր նայում եմ քոչարանական падգամավորներից մեկը, վիդեո է էլի։ Ասում է, գիտեք, իրանք ինչ արեցին մենք։ Ասում է, ստիպեցին, հատուկ նենց արեցին, որ մարդիկ հիվանդանան, որ հետո առողջապահական ապահովագրությունը որպես կաշառք տան ժողովրդին։ Ականջներից չհավատացի, մի հատ է միացրեցի։ Իրոք քոչարանական падգամավորը մեզ մեղադրում է, որ մենք հատուկ մարդկանց հիվանդացրել ենք, որ հետո անվճար ապահովագրություն ապահովենք թոշակառուների համար, որ որպես ընտրակաշառք բուժենք։ Հետո մի հատ ուրիշ վիդեո նայեցի, կալուգացիների սարքած վիդեոն։ Մեջը մի հատ թոշակառու գնում է հիվանդանոց, ասում է, այդ հիվանդանոցի աշխատողը ասում է, կներեք, հերթա 6 ամսից կարող եք գալ, ասում է ինչի։ Ասում է, որովհետև այդ ապահովագրությունից ադրբեջանցիներ պետք է օգտվեն։ Էլի ականջներից չհավատացի, նորից դրեցի, նայեցի, իրական էր։ Հետո մի հատ ուրիշ վիդեո նայեցի, էլի քոչարանական մի հատ падգամավոր, ասում է, գիտեք Նիկոլի աջակիցները հիմա ովքեր են։ Ասում է, լավ, ուրիշ բան չեմ ասում։ Թոշակառուները, ասեն զզվանքով, ասում է թոշակառուները։ Ասում է հիմնականում թափած ատամներով, մարդիկ ովքեր կյանքում ուրախ կյանք չեն տեսել։ Ու ես մտածում եմ, լավ, ո՞նց է կարելի չֆայմել, որ իրանք սենց բաներ խոսելով, անելով խփնվածի տպավորություն են թողում։ Բարիս բուն իմաստով ծալաղ-պակաս խփնվածների տպավորություն են թողում։ Բայց հետո հասկացա ժողովուրդ ջան, բայց ախր ոչ չպետք է խփնվեն, եթե բարիս բուն իմաստով իրանց առաջնորդներից, հեսա իրանց ապօրինի գույքը վերցնելու ենք ու բերելու ենք բյուջե։
Այս վնգստոցները, որ լսում եք, Քոչարյանի $200 միլիոն վնգստոցներն է, որ իրանք տառապում են, որ հեսա զրկվելու է իրանք շեֆը դրանից։ Ու իդեպ ատամների մասին, մինչև վերջին կոպեկը այդ ապօրինի գույքը հետ է գալու, ու եթե դատախազությունը պարզի, որ Քոչարյանը իր ատամներն էլ է որպես ապօրինի ձեռք բերած գումարներով դրել, քաշելու ենք հանենք ու ատամ թափածը կտեսնի ով է։ Հատ առ հատ քաշելու ենք բոլոր ապօրինի ատամները։ Այն հին նկարներում միած Սվիտեր կա, Սվիտեր ու Բոթաս, որ ինքն ու Սերժ Սարգսյանը նկարվել են, մնալու են դրանով։ Իդեպ սա վերաբերում է բոլորին, Քոչարյան, Սարգսյան, կոռումպացված գեներալներ, Ղարաբաղի կոռումպացված գեներալներ, պաշտոնյաներ, բոլորը դառնալու են բոմժ, բառից քաղաքական եւ ֆինանսական իմաստներով։ Իսկ այժմ ելույթ կունենա երկրորդ լավագույն բանը, որ Տավուշի մարզը տվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյան։